Այլախոհ։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, մասնավորեցնել, որ ընկերությունն են, հա, ցորենը բերել Հայաստան, եթե դա ընկերություն է, եւ արդյոք Հայաստանը վճարել է Ադրբեջանին տրանզիտի ճանապարհին, եւ եթե վճարել է, որքան է կազմել այդ գումարը, եւ երկրորդ հարցը՝ երեկ ի թիվս ձեր արտոնյութ դիվանխոսների պարոն Թաթոյանը հրապարակում արել, հայտնելով, որ եթե ինքը դառնա Հայաստանի վարչապետ, ինքը կզսպի Ադրբեջանի զավթողական քաղաքականությունը, կօգտագործի բոլոր դիվանագիտական գործիքակազմերը, ինչը չի արվում այս կառավարության, այս իշխանության կողմից։ Շնորհակալություն։ Անկեղծ ասած, առաջին հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև մանրամասներն, որ ընկերությունն է, ինչքան է վճարվել, վճարվել է, թե չի վճարվել, ես կարծում եմ, որ մենք կարող ենք մեր լրատվական քաղաքականության շրջանակներում այդ հարցերը պարզաբանել, որովհետև այդ մանրամասներին չեմ տիրապետում։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի ինչ քաղաքականությանը, Ադրբեջանի, գիտեք ինչ, բոլոր հարցերը լուծված են Վաշինգտոնի հռչակագրով։ Այնտեղ ամեն ինչ, ընդ որում դա երկկողմանի փաստաթուղթ է, ստորագրված նաև Միացյալ Նահանգների կողմից, եւ պետք չէ կարգավորված հարցերը կարգավորելու մասին խոստումներ տալ։ Այդ հարցերը կարգավորված են։ Հաջորդ հարցը՝ Վոլոդյա Հակոբյան, Civic AM։ Պարոն վարչապետ, վերջերս դուք Ազգային ժողովի ամենից հայտարարեցիք, որ մամուլին նշեցիք, որ եպիսկոպոսներից մեկը